Ես առաջարկում եմ Հայր մերով սկսենք։ Ոտքի կանգնենք, Հայր մերն ասենք, որ Աստված մեզ իմացություն ու խիղճ շնորհի։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկինքս ես, Սուրբ Եղեցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղեցին կամք քո, որպես երկինս եւ երկրի։ Զաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք թողունք մերոնց պարտապանած։ Եւ մի տանիր զմեզ ի փորձություն, այլ փրկեա զմեզ ի չարէն, զի քո է արքայություն եւ զօրություն եւ փառք յաւիտեանս, ամեն։ Իմաստություն, Հոր Հիսուս, տուր ինձ իմաստություն, զբարիս խորհիլ եւ խօսիլ եւ գործիլ, առաջի քո ամենայն ժամ, ի չար խորհրդոց, ի բանից եւ ի գործոց փրկեա զիս, եւ ողորմեա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս։ Ըստ գործս ձեռաց մերոց ուղիղ արա ի մեզ, Տեր, ըստ գործս ձեռաց մերոց հաջողեա մեզ, Տեր։ Փառք Հոր եւ Որդվո եւ Հոգւոյն Սրբո, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Շնորհակալություն։